Իրականում փաստորեն, եթե Հայաստանը սպառնալիքի տակ չլիներ, մենք այս քննարկումների կարիքը չէինք ունենա։ Հետևաբար սպառնալիքներն են, որ հանգեցրել են հայկական կողմին խոսել նաև պաշտպանության մասին և լինելով վստահելի գործընկեր, մենք ներկա գտնվեցինք և գիտեք, որ նաև կա մտավորական և քաղաքական շատ մեծ աջակցություն այս համագործակցության համար։ Կարծում եմ, որ կարիք չկա իրականում մեծ աշխարհական հարցերի մասին խոսել, մեր դիրքորոշումները շատ հստակ են, բայց կարելի է ասել, որ հին պատմական և եղբայրական հարաբերությունները համահունչ դարձան նաև այս մակարդակում, ինչ վերաբերվում է տեղեկատվական հարցակումներին, ինչպես ասում են, ես փաստը արձանագրում եմ, մենք Ֆրանսիան ենք նաև, մենք թույլ չենք տա, որ մեզ վախեցնեն, որովհետև ինչ-որ մարդիկ տրոնների, ֆերմաների հետևում կամ սոցիալական ցանցերի հետևում ինչ-որ հարձակումներ են գործում խոսքային Ֆրանսիայի դեմ, մենք նման բաների միջով անցել ենք և վերջերս ինձ մի հարց էր տվել ազգային ժողովում տեղեկատվական հարձակումների սպառնալիքների վերաբերյալ Աֆրիկայում, այնտեղ ևս նման բաների միջով անցել ենք։ Այսինքն, ուղղակի փաստն եմ արձանագրում, կարծում եմ, պետք է պարզապես ավելի շատ դատապարտել, և դա միայն կառավարության կամ պարլամենտականների դերը չէ, այլ նաև ֆրանսիական անկախ մամուլի աշխատանքն է, որ կատարեն փաստերի ճշգրտում, ֆակտ-չեքինգ անեն, տարանջատեն գեղձիկը իրականությունից, և պետք չէ տպավորվել շատ դրանով, պետք չէ վախենալ դրանից, պետք է, որ մեր համակարգացիները չանսան այդ տեղեկատվական գեղձիկներին։